այսինքն դա չէ սիգնալիզացիա է իմ շունով։ Իրան իմիգրացիան քեզ օրենելու է հարցի շորերով, դրամը իրավրած ուշադրություն ունի։ Բարև ձեզ։ Բարև։ Բարև, բարև ձեզ։ Սան ունեն է հարցը մարքի 10 տարվա կինա։ Մարդ է կարի մի ռոպե։ Քոշիկներս։ Կներեք էլի։ Իսկ ունեն անթաթ անցնում։ Շարվարես։ Մարդ մի ռոպե արի։ Սմարտնա, Համուսինյանն է նման։ 10 տարի է դեր եք դա նորմալ ապրում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհավոր։ Ոնց է սապե։ Ռոբ։ Միս կամերայի վրա ասեմ ձեզ, որ հատուկ երեք օր պահում էի դիետա, որպեսի շալվարը լավ նստի վերես, բայց արայելի չավ եմ էլի, տավարի ցավ ապ էր, նա, սպես եք տես դերը փորում, ահա որ է, նա։ Sense on it. Մտ կեր կա, որ հարսի կոշիկ ուզում էի գողանան, հետը թո գողանան այդ ծավ ուտանում կավա թազա հարսա կամ չէ գիտեմ առնած կոշիկի պտի իրան չսիրի։ Ես ասմեն խիչ էրնիս, թարս են կապը։ Շուն, ուղակի մեր տան անդամ, Մոնիկա, խնդրում եմ ծանոթացեք, ինքը չնայած ես ասեմ կույսա, իրականում այդպես է, 2.5 տարեկան կույս, շատ մենք իրան լավ ենք պահում, նորմալ պահում ենք իրան լստինը, մենք իրան շատ լավ ենք պահում, ոչ մի տղամարդ ինքը շիշրպվում, որ դուսել գնումա զանգում ասմահում հետ, մենք միջև չենք ծանոթանում տղու հետ, չենք թողում մեր շանը, միացանրը բեր, Պաչեմ, ուրեմը ես պոյսը ես հակել եմ 2000 թվականին, լուրջ եմ ասում, վերջ անգամ հակել եմ 2000 թվականին, և հատիկ պայել եմ ես իմ գոտին, որը որ անվանական գոտի է, ես կթում ուշադրություն դարձրեք, ընտրեք, անվանական, բոլորիս մոտ անվանական գոտեր, ու խոսք եմ տվեր էր ես գոտին հակնելու եմ միայն Հարսանյաց հանդեսին, և այսօր այդ որն է, ես այս գոտին հիմա կկապեմ, ինքի չետո, ահա, այսպես, հաստոր է, արա, 2000 թվականից ես չկով, ես աս չապեմ եմ 2000 թվականին, ահա, այս պոյսով դուրս եմ եկել Ռուսաստանի բեմը։ Можно здрасте. Каждый чемпион высшей лиги Международного союза КВН. Команда Ереванского медицинского института. Очень добрый вечер. Можно здрасте. Или можно просто. Или можно просто паре пресс. Мы не будем трогать. Мы
այսպես կարմիր բաբուճկա, հայերեն չգիտեմ, թիթեռնիկ կամ փողկապիկ, որը որ կավեն երնիր խորհրդանիշն էր այս գոտու հետ։ Նույնպես այս թիթեռնիկը ես չեմ կապել 10 տարի է։ Ասեմ ավելին, նաև ունեմ մեկան, այդ էսի մի քիչ հոգնելա, 10 տարվա ընթացքում ինչ մաշել այս մեկը, ասես վիճակում է։ Բայց նորմալ վիճակում ես մեկ հատ։ Այսինքն ես թիթեռամոլ եմ, կարմիր թիթեռամոլ։ Այսքան։ Больше не трогай, ты самый красивый, вот. Маленький, маленький песа! Сохрен горлом. Это баны лезды, а чекерит? Лиза. Я има капута. Лиза, если? Вот. Ай, че не дэнам хавсы? Это Лиза, я дэнам хавсы, дэнэнк, че дэнэнк? Има капута. У меня голубые, нет, даже не синие. У меня голубые. Да, глаза. Глаза. А у меня глаза. У них глаза, а у нас глаза. Из Москвы. Ես ու ներկայացնեմ բոլոր նրանց, ովքեր որ չեն ճանաչում Հովհաննես Քիշմիրյան։ Հովհաննես Քիշմիրյան իմ դասընկեր, ինստիտուտանկեր, հեսա մենք կանցնենք նաև Էդգարին և Լուսինեին, բարև ձեզ հարգելի, բարև ձեզ, պրոխազիցի, դրուպ ձեցտվա, 23 գոդը, 4 ուժը բույց, որը մեկ ուժը, ես դրա երեխաների քավորն եմ և ընդհանրապես ինքը իմ եղբայրն է, Հովհաննես Քիշմիրյան, Մոսկվայից, այսօր ոնց Այսենք սիրում ենք մենք իրար, իմ ընկերներն են Մոսկվայից եկել բոլորը, Վահանո Վանիսյան, Սովետսկի Սայուզ, Ռասիյսկի գիլդի իլյուզիոնիստով, 1986 года, իպա սիվոդնիշնի դեյն անդիլի դեյն, 98 թվականի դեֆոլտը հիշում եք, Վահանո Վանիսյան, ստեղծեց. Իմ տատու նկարն է, որը ապրել է 101 տարի, արդեն 7 տարի ինչնը չկա, բայց ապրել 101 տարի և Հարաբաղցի էր, բարվից բուն իմ աստով, ուզմել միայն այդ լեզվով, որտեղից էլ ես սովորեցի է բարբարը, ընտրեմ Ալեքսանդրա Սատին, Շարմախը, ընդ հին հայկական անունն է, իրար շահ երբ որ շարվում է, ասպերի քան ես ինձ սիրում, որ ֆիրմեն էլ եք մեր անունները, Շարմախը իր անունը, հին հայկական անունը։ Ես դա չէ կամերա այդ աշխատում, կայ հետ չես նարը։ Սիրում նկարա, մենք նոր իրար հետ հանդիպում էինք։ Սերը մի անգամից առաջի հայտ եկա, ինքս թե դեմ էր, որ ես իրան գրգեմ, բայց դե ինչ առաջ, ինձ մի պատիշտ ինտղա մայքով և չստիկներով, ուրիշ տարբերակ չկա։ Սայելա, ստեղի դալիս, այս տրանք է շատ լավը, Մարկ Սաղաթելյանը ու ես Իսպանիայում։ Լավնամ ազերս։ Հախիտ, հախիտ։ Արա ոչ չարա ես եսի, արա, պատկերասմ է սենց դուզ գայ։ Շան ես համար գիտես ինչ են մտացում, որ եսի մուզիկա միացիր կակիրվատակը վախից։ Ես… Իստիկված բերեք տունը թողենք։ Ну как мы? Супер! Апресс! Ой, смотри, не наступай. Ты туда спас? Не знаю. Муська! Зараненьки! Зараненьки! Проходи, Саш, проходи, проходи внутрь. Зарочка, проходите внутрь. Привет! Без гринта ту маску. Парадис. Հովիկ, ինչ լավ ես, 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 բան է, ես, լուկա հնձեցի ես, լա, ունենք հրոջ աղջիկ դամերը, Տիմաշենկը, Здравствуйте, спасибо, проходите. Брат, ты спаситель. Самый там, мой джон, ты спаситель, брат. Проходите, а вы кого не бахт ваша? Боря, сами весь этот поезд. Поезд? Пойду ты хурати, вырез та старая. Мама, ты бен, барев здесь, барев здесь. Ну, мхар, сник, на. Ну, нари, ну, не! Зереса, ну,
Հիմա ես խնդրում եմ դերասանություն չանես, բայց լույս հետ արքիրա, լույս, զգացում։ Ապե, հորս արև չեմ շոգում։ 10 տարի այդ մարդ հետ ապրել ես։ Չէ, լուրջ եմ ասում, ասում, լիքը բանեմ դի սովորական դա, այս արվես մենակ նրա համար ինչ որ փոփոխություն ունի, որ սերը նոր սկսվի, թե սա հավաքված է, սա պտիլներ, սա… Լյով, սա պտիլներ էլի, ուշ թե շուտ ցավը տանեմ, չէ, լրջով ենք խոսում, հիմա դերասանություն դնում ենք միան, չէ, սա ուշ թե շուտ պտիլներ ցավը տանեմ, որովհետև չէ կարա չլիներ, ուղղակի այն ժամանակ այն պայմանները չկար, ինչու ոչ այն հնարավորությունը չկա։ Ես չեմ կարծում, որ պայմանները ասա ինչ-որ կապ ունեն։ Չէ, ունեն։ Չէ, ես ինչ ամենից իր ժամանակն է։ Այդ է, համաձայն։ Ասած, այն ժամանակ եթե ուզենայի դու փողել պա, այն ժամանակ դու չէիր ուզում։ Հարցը փողը չի, ապրես։ Ոչ թե փողը չի։ Հա, չէ, այդ որ դու կապում ես իր սրա բանի, այն ժամանակ պայմանները։ Ճիշտ է, բրա։ Ինչու՞ խոսա, պայմանները ասենք, լավ, հիմա ասենք պայման մի 6 հատ տուն ունես, կներեք, այդ կկդրեք, այդ մասը։ Երկու հատ եմ ասում։ Ուրեմն քնի ինչն ունենք ասում։ 10 տարի անց է, այսօր մենք մերոնց ենք։ Մենք մերոնց ենք։ Ազիս, մեր սերը երբեք չի պակասի, ուտենց է լինելու։ Ինքը չի պակասում, ինքը գնալով ուժեղանում է։ Շատերը ասում են, որ թարս է, չէ՞, բրատ, ասում են, սերը սկզբից ուժեղ է, հետո սկսում արին մեր մոտ նաբարոտ, գնալով ուժեղանում է։ Մի բան հասկացա։ Դա զարմանալի ու դա երջանկություն է։ Ես բոլորին դետ եմ ցանկանում։ Շատ ասված ծամված ֆրազ եմ ասում, բայց ես հիմա դուք մեն մեղրի ոչքեն թարս եք բացել։ 100%։ Դեմը դի վերջանա, դեմը նոր սկսում սկսվել էլի, դիտակնով։ Ես պատմում 60-ում ինչեր ալնելու տանը։ Այն վաղ երեխեքը պսակված գնացած են ու իրանք երկուսը մենակ հալարշտի է։ Ես այլ երեխեք պիտի ունենանք, սպասի։ Ահա, բան ներողջ։ Սոսոսո չենք եզրափակում, մենք էլ պիտի երեխեք ունենանք։ Մնացի։ Չէ, բրատ։ Ուտեմ։ Դե դավայցի, ստղեք։ Էլի չեք ջոգում որ ունես լրվակ մի բան։ Բանջտեք այդ կանը։ Որը մենք դավայց ես ծուծարա։ Փախեք էլ արա, իսկ այն երիկա։ Вообще ես տղեք դրե արա։ Աշեն դեզովա կանչի։ Ով ականջել։ Ո՞վ է հստատեսությունը։ Ո՞վ է կիլել դու, հարա։ YouTube-ի։ Ահա, չէ, տես չէ, հիմա մոդան տես չէ։ YouTube-ի երա։ Ահա, ով է կլալ դու, կա որ եկա ուտե, հարա։ Ասմա Ղարաբաղցի ո՞նց են հոլովում, ով ովքեր ինչ ինչ էր։ Լացա։ Ո՞վ ենք, ինչ ենք, ինչ տարանք։ Ո՞վ ենք, ինչ տարանք։ Ո՞վ ենք, ինչ ենք, ինչ տարանք։ Ես ապա բառը YouTube-ում կտենակ դու կաս մոմենտը։ Լսում ես։ Մու պրոբլեմ չէ։ Ես քո համայնն եմ, մտածա մեկի։ Մենք էլս քաղաքում ապրելու ենք։ Մեր խոհանա, մերնա։ Սա նորմալնի։ Ոխ լավա։ Լավա, ամա քեցմա, ուզում ես ոնց ասա։ Ինը պասոնն ու մոզ ինը անիսմ չի դուբը լախնի։ Մարկանը ես ոն հասան գոնց։ Ես վերջի Սյակ ատով կտրուտու է աբարում։ Ահա, ես էլ ես արդպեր ճան, ես էլ եկա։ Ամեն դեպքում այս ժամանակ արդեն մենք բոլորը հասկացանք, որ այսան մարդն է, հարցը ունենա, բարև ձեզ, շունը իրան շուննա, պրոստա շուննա, բայց եկեղեցի մեր չի գալ, ինքը եկեղեցի դժվար է։